Դերասան Երկիչ Գոր Հակոբյանի ճանաչումը սկսվեց Full House նախագծից, որտեղ նա իր մարմնավորած կերպարով սիրվեց հազարավոր հեռուստատիտողների կողմից։ Գորն այդ ընթացքում սկսեց նաև տեսալով կտեր նկարահանել և այսպես ասած կողքից զբաղվել երկարավեստով։ Արդարության համար ասենք, որ քիչ չէին նրա երկարավեստի սիրահարները։ Փառքը արագ հայտնի դառնալը ավելացրեց երկրպագուների ցուցակը, ովքեր հիմա հետևում են ոչ միայն նրա ստեղծագործական կյանքին, այլև հետաքրքրված են նրա անձնական կյանքով։ Գորն ամուսնացած է և ունի 3 տղա։ Փոքր Ռիչարդը մի քանի ամսական է, ում հետ երևի թե ամենաշատն է տեսանյութեր հրապարակում, գրեթե ամեն առավոտ հետևորդներին ցույց է տալիս Ռիչարդին և պատմում, թե ինչպես չի ցանկանում նրանից բաժանվել և գնալ գործերով։ Գորի կինը հրուշը նույնպես բավականին ակտիվ է Instagram-ում։ Այսպես լինում է, երբ ամուսինդ հայտնի է և կողքից դու էլ հայտնի ես դառնում, գուցե քո կամքից անկախ դառնում հանրային մարդ։ Հրուշը օնլայն հագուստի խանութ ունի, իսկ նրա հեճում կարելի է տեսնել հիմնականում երեխաների հետ տեսանյութեր։ Այս շրջանում Գորը ԱՄՆ-ում է և Հրուշը ստիպված է լինում փոքրիկ Ռիչարդի հետ մասնակցել տարբեր միջոցառումների։ Սթար Նյուզն առաջարկում է մի անգամ էլ հիանալ փոքրիկով։